Քնչական կոմիտեի աշխատանքի որակի շարունակական փոփոխությունը տեսանելի է, եւ սա կարևոր գործընթաց է, որ պետք է շարունակական լինի։ Քնչական կոմիտեի ծառայողի օրվան նվիրված հանդիսավոր նիստին հայտարարել է Հայաստանի վարչապետը։ Նախաքննության 90 և ավելի տոկոսն այժմ քնչական կոմիտեի պատասխանատվության տիրույթում է, իսկ մյուս տարվա հունվարի 1-ից աշխատանքի ծավալն ավելի կմեծանա։ Նիկոլ Փաշինյանի խոսքով օրենսդրական փոփոխությունները ոլորտում հսկայական են։ Քրեական դատավարության նոր օրենսգիրք է ընդունվել, որը նաև նոր մարտահրավերներ է բերում, քանի որ ցանկացած նոր օրենք պետք է ադապտացվի։ Այս առումով կարևոր է նաև, որ պետական համակարգի աշխատող Աշխատողները քնչական կոմիտեի աշխատողներն ունենան սոցիալական երաշխիքների ամուր համակարգ։ Սովորաբար լայն հանրության արձագանքը լինում է հետևյալը, որ էլի այսպես ասած փոխանակ սոցիալական անապահով խավի խնդիրներ լուծվում են այսպես ասած պայմանական ասած վերնախավի խնդիրները, բայց իմ համոզմունքը գնալով խորանում է, որ նման փոփոխություններ մենք անում ենք ոչ թե հենց աշխատավարձի շահառուների համար, այլ անում ենք հենց այդ քաղաքացիների համար, մարդկանց համար, որովհետև ի վերջո որակյալ կամ անորակ նախաքննությունը ինքը իր հետ բերում է քաղաքացիների իրավունքների պաշտպանության ավելի լավ կամ ավելի վատ որակ։ Իսկ ինչ է փոխվել, ինչպիսին են այդ փոփոխությունները, ինչպիսին է այդ փոփոխությունների գնահատականը, վարչապետ Փաշինյանը մի քանի արձանագրում է արել։ Մտածում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում, օրինակ, կներեք այդ բառի և արտահայտության համար, գործ սարքելու ինստիտուտը կամ վերացել է, կամ վերացման եզրին է, կամ մենք գնում ենք այդ ճանապարհով, կամ շատ մեծ առաջընթաց ենք արձանագրել այդ ճանապարհով, որ այս ինստիտուտը ընդհանրապես Հայաստանում գոյություն չունենա։ Վարչապետի խոսքով Հայաստանում նախաքննությունը ավելի սկզբունքային է դառնում, սակայն պարզաբանել է, սկզբունքային չի նշանակում քառակուսի քննություն, որովհետև երբեմն քննության ընթացքում և արդյունքում փոխզիջումներ են լինում։ Բայց ես ուզում եմ ընդգծել, որ դրանք մի կոմպրոմիսներ են, որոնք նախատեսված են օրենքով, սա շատ կարևոր է, իրավական են, օրինական են, և այդ կոմպրոմիսների հիմնական նպատակը, թերևս միակ նպատակը, պետության և հանրության շահերի պաշտպանությունն է։ Եվ այս առումով նաև ուզում եմ ընդգծել, որ քնչական կոմիտեի գործունեության արդյունքում, նախաքննության որակի փոփոխության արդյունքում նաև պետության և հանրությանը հասցված վնասների վերականգնման ակտիվ գործընթացն է շատ կարևոր։ Վարչապետի կարծիքով կարող է տպավորություն ստեղծվել, թե մեր շուրջ տեղի ունեցող անվտանգային մարտահրավերների պայմաններում այս նպատակադրումներն ու շեշտադրումները ամենապատեհը չեն, բայց նա հակառակ կարծիքն ունի։ Ես կուզենայի, որ մենք կենտրոնանանք այս ուղղության վրա, կենտրոնանանք Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը ավելի ու ավելի կոնկրետ քաղաքական, պետական, միջազգային ինստիտուտ դարձնելու խնդրի վրա և այս հենքի վրա ապահովենք մեր պետության հարատևությունը։ Վարչապետը հավելել է, որ 44-օրյա պատերազմի հետ կապված գործերի քննությունները նոր շերտեր են բացում։ Այդ գործերը կարևոր են ինքներս մեզ, մեր խնդիրները ճանաչելու, ընդհուպ մեր սոցիալ-հոգեբանական ոլորտի շերտերի մեջ խորամուխ լինելու, մեր պետության հիմունքների և տեսությանն առերեսվելու առումով, շեշտել է պետության ղեկավարը։ Կոմիտեին շարունակվում է 2020 թվականի հուլիսի 12-ից 17-ն ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի կողմից Տավուշի մարզի 8 խաղաղ բնակավայրերի քաղաքացիական բնակչության նկատմամբ գրողների 44-օրյա պատերազմի ընթացքում Արցախի և Հայաստանի դեմ ագրեսիվ պատերազմ սանձազերծելու, 2021 թվականի մայիսի 12-ին Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի, իսկ նոյեմբերի 14-ից 16-ն ընկած ժամանակահատվածում Իշխանասարի և Ջերմուկի ուղությամբ տեղակայված մարտական դիրքերի ուղությամբ ագրեսիայի ակտ իրականացնելու, այս տարվա սեպտեմբերի 13-ից 15-ը հայ-ադրբեջանական սահմանի մի շարք բնակավայրերի քաղաքացիական բնակչությանը թիրախավորելու դեպքերով նախաքննությունը։ Նշված հանցագործությունների դեպքերով արդյունում նախաձեռնվել են շուրջ 150 քրեական վարույթներ, որոնք հիմնականում միավորվել են 5 առանձին վարույթներում, որոնցով իրականացվել են 500-ից ավել դեպքի վայրի զննություններ, մանրամասն քննության առարկային դարձվել ագրեսիայի ակտի հետևանքով զինծառայողների և քաղաքացիական անձանց զոհվելու, գերեվարվելու,
տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստանալու հանգամանքները։ Հայաստանի քաղաքացիների մասնակցությամբ զինվորական ծառայության կարգի դեմ ուղված ռազմական գործողություններին առնչվող այլ հանցագործությունների դեպքերով զինվորական քնչական գլխավոր վարչության ստորաբաժանումներում նախաձեռնվել է մոտ 1600 քրեական վարույթ, շուրջ 12600 անձանց վերաբերյալ։ Նշված քրեական վարույթներով որպես մեղադրյալ ներգրավվել են 883 անձինք, այդ թվում 78 սպաներ, որոնցից 17-ը բարձրաստիճան, 150 պայմանագրային զինծառայողներ, 491 պահեստազորայիններ, 36 պարտադիր ժամկետային զինծառայողներ և 128 քաղաքացիական անձինք։ Հիշյալ քրեական վարույթներից 152-ով նախաքննությունն ավարտվել է, այդ թվում 23-ը 29 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Արգիշտի Քյարամյանի համոզմամբ կարևոր է համակարգի ծառայողների մասնագիտական պատրաստվածության մակարդակի հետևողական բարելավումը։ Կառույցի ղեկավարը հիշեցնում է, ներդրվել է նոր մեխանիզմ համաձայնվորի քնչական կոմիտեում առաջխաղացման համար անհրաժեշտ է մասնագիտական գիտելիքները ստուգող քննություն հանձնել։ Իրավակարգի և օրինականության ամրապնդման գործում ներդրած ավանդի համար վարչապետը քնչական կոմիտեի մի խումբ ծառայողների պարգևատրել է մեդալներով։ Վարդան Հովսեփյան, Լուրեր։